Арцах никогда не был и не будет частью независимого Азербайджана. Арцах! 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 Հարգելի այլենակիցներ, մենք գտնվում ենք Ռուսաստանի դաշտության դեսպանատան առաջ։ Բոլորս գիտենք, որ այս պահին Արցախը շրջապատման մեջ է, սակայն այդ միակ կապուղին պահպանում են Ռուսաստանի դաշտության խաղաղապահ ուժերը։ Մենք նրանցից պահանջում ենք, որպեսզի միջոցներ ձեռնարկեն ապահովելու Արցախի Հայաստանի կապող ճանապարհի անխափան աշխատանքը համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակող համաձայնագրի։ Մենք տեսնում ենք, որ ադրբեջանցիները իրենց սահմանցերով նույնիսկ դեմ են դուրս գալիս խաղաղապահ ուժերին, դա ցույց է տալիս, որ նրանք չեն ընդունում այդ նոյեմբերի 9-ի եռակող համաձայնագիրը, և նրանք այդ բնապահպանական կոչ են